Այսօր հայկական շոու-բիզնեսը եւ երաժշտական աշխարհը լի են ուրախությամբ ու տոնական տրամադրությամբ։ Այսօր տեղի է ունենալու լեգենդար երգիչ լուսահոգի Արամ Ասատրյանի որդու՝ լուսահոգի Սեդրակ Ասատրյանի որդու հարսանիքը։ Այս իրադարձությունը վաղուց սպասված էր ոչ միայն Ասատրյանների ընտանիքի, այլև բազմաթիվ երկրպագուների համար, ովքեր տարիներ շարունակ հետևում են այս երաժշտական տոհմի կյանքին եւ գործունեությանը։ Հարսանեկան արարողությունը, ինչպես եւ սպասվում էր Ասատրյանների ընտանիքից, անցկացվում է շքեղ եւ վայելչական մթնոլորտում՝ հայկական ավանդույթներով համեմված ժամանակակից շքեղությամբ։ Հատուկ ուշադրության է արժանի այն փաստը, որ Արամ Ասատրյանի թոռը՝ Արամ Ասատրյանը, ով վերջին տարիներին բնակվում էր Ամերիկայի Միացյալ Նահանգներում, հատուկ այս կարևոր օրվա համար վերադարձել է Հայաստան։ Նրա ներկայությունը մեծ հուզմունք է առաջացրել ընտանիքի անդամների եւ երկրպագուների շրջանում։ Առաջին կադրերը հարսանյաց արարողությունից արդեն հայտնվել են համացանցում։ Շատերն արդեն նշում են, որ այս հարսանիքը հիշեցնելու է հին բարի տարիների այն շքեղ հայկական տոները, որտեղ միախառնվում են ընտանիքի ջերմությունը, ընկերությունը, ազգային երգն ու պարերը։ Հյուրերի թվում լինելու են հաստատ բազմաթիվ հայտնի արտիստներ, երգիչներ, ընտանիքի մտերիմներ, ովքեր ոչ միայն շնորհավորելու են երիտասարդներին, այլև հիշելու են Արամ Ասատրյանի ժառանգությունը, որը մինչ այսօր շարունակում է ապրել նրա որդիների եւ թոռների միջոցով։ Հարսանիքի ընթացքում հնչելու են Արամ Ասատրյանի անմահ երգերը։ Այսպիսով, այսօր ոչ միայն Ասատրյանների ընտանիքի, այլ ողջ հայկական երաժշտական աշխարհի համար հիշարժան օր է, որը խորհրդանշում է սերնդափոխություն, շարունակականություն եւ ընտանիքի ոգու անմահություն։ Ասում են, երբ Ասատրյաններն են տոնում, ամբողջ Հայաստանը մասնակցում է այդ ուրախությանը։ Առաջին կադրերը, որոնք հայտնվել են համացանցում, արդեն մեծ հետաքրքրություն են առաջացրել երկրպագուների եւ մեդիայի շրջանակներում։ Դեռևս հարսն ու փեսան չեն հանդիպել, սակայն տոնական տրամադրությունը զգացվում է ամեն վայրկյանում։ Հարսն այսօր առանձնապես գեղեցիկ է նուրբ դիզայնով հարսանեկան զգեստով, իսկ փեսան դասական կոստյումով։ Բոլորը սպասում են հենց այն հուզիչ վայրկյանին, երբ Սեդրակ Ասատրյանի որդին առաջին անգամ կտեսնի իր ընտրյալին հարսանեկան կերպարում։ Ներկաները նշում են, որ նախապատրաստական աշխատանքները շարունակվել են շաբաթներով, ընտրված են լավագույն երաժիշտները, հյուրերին սպասվում է տոնական ճաշկերույթ, իսկ երեկոյի ընթացքում բեմը զարդարելու են հայտնի երգիչներ, որոնց անունները դեռ չեն բացահայտվել։ Հարսանիքն, ինչպես տեղեկացնում են մոտ կանգնած աղբյուրները, տեղի է ունենալու մայրաքաղաքի ամենաշքեղ սրահներից մեկում։ Դեռևս նախնական հատվածներում տեսանելի է Ասատրյանների ընտանիքի ուրախ, հուզված դեմքերը՝ լի հպարտությամբ ու հիշողություններով։ Առանձնապես հուզիչ է Արամ Ասատրյանի թոռան՝ Արամ Ասատրյանի վերադարձը Ամերիկայից։ Նա արդեն հանդիպել է իր հորեղբորը, բարեկամներին եւ, ասում են, պատրաստում է հատուկ անակնկալ միջոցառման ընթացքում։ Մթնոլորտը միաժամանակ եւ հուզիչ է, եւ տոնական։ Ամեն ինչ նախանշում է, որ այս հարսանիքը դեռ երկար կհիշվի որպես տարվա ամենաքննարկվող եւ ամենահոգատար կազմակերպված հայկական միջոցառումներից մեկը։ Տեսանյութերի մեկնաբանություններում օգտատերերն արդեն կիսվում են իրենց տպավորություններով։ Ասատրյանների ընտանիքը միշտ էլ աչքի է ընկել իր համեստ շքեղությամբ, պապիկը Արամը հաստատ կուրախանար տեսնելով այս միասնությունը։ Սա ոչ թե պարզապես հարսանիք է, այլ հայկական ընտանիքի ուժի եւ սիրո տոն։ Հիմա բոլորը սպասում են այն կախարդական պահին, երբ հարսն ու փեսան կդիմավորեն միմյանց առաջին անգամ որպես ամուսիններ։ Իսկ դուք չմոռանաք բաժանորդագրվել մեր ալիքին, որպեսզի տեղեկացված լինեք հարսանեկան օրվա հետաքրքիր մանրամասներով։ Արասը մնացած։ սկսվում է, մեր լավ օրը, առաջ Աստված, Արամից։